Այսօր ձեզ եմ ուզում ներկայացնել High Five Speed ալիքը։ Ալիքում կարող եք գտնել հեռախոսային խաղեր, օրինակ Assassin's Creed, UFC, Modern Combating, WWE 2K, Dead Target, Limbo, Gangster Vegas, GTA, վիդեոդասեր, հումորային հոլովակներ, հումորային Let's Play-ներ, փորձեր, թոփեր եւ այլն։ Իմ կարծիքով շատերը կհավանեն այս ալիքը, մտնում ենք ալիք, ուսումնասիրում ենք ալիքը եւ բաժանորդագրվում ենք ալիքին։ Ալիք հայտնվել կարող եք սեղմելով էկրանին հայտնված անատացիան կամ նկարագրության մեջի հղումը։